30 seconds. That's how long it'll take you to watch this announcement. What if I told you that in just 30 seconds, you can help someone just like yourself to live again, to love, to play, to laugh. By joining the Armenian Bone Marrow Donor Registry, you're taking a huge step towards saving an Armenian life. Once you're registered, you'll be part of a vast network of donors who have already saved lives all over the world. But we still need your help. Only an Armenian donor can save a fellow Armenian. And it only takes 30 seconds. Բարևձեզ սիրելի հայրենակիցներ, ես դոկտոր Ֆրիդա Ջորդանն եմ, ոսկածուծի դոնորների հիմնադրամի նախագահ։ Մենք շատ բախտավոր այն կազմակերպություններից ենք, որ մեր մեջ ունենք շատ կիրթ և շատ ժամանակակից երիտասարդներ, որոնք տարիներ է, որ մեր հետ աշխատում են և իրենց մասնագիտությամբ կարողանում են նաև մեզի օգտակար լինեն։ Այդ շատ երիտասարդներից մեկը մեր շատ սիրելի Հրաչ Փոստիկն է, որ արդեն 15 տարի է, որ աշխատում է մեր կազմակերպության մեջ և մեզի օգնում է բոլոր այն կոմպյուտերի և ինտերնետի և այլ Facebook, Twitter և այլ բնագավառներում, որ ինչպես իմանում եք, որ ինչքան շատ կարևոր է այս օրերում, երբ որ մեկ որևէ կազմակերպություն իր խոսքը ուզում է հասանելի դարձնել բոլոր մեր ժողովրդին։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր Հրաչը մեր հյուրն է և մենք հարցազրույցը կսկսենք իրեն բարեկալուստ ասելով։ Շատ շնորհակալ եմ, որ եկար Հրաչ։ Բարև։ Եվ արդեն շուտ 15 տարի է, որ մենք միասին աշխատում ենք։ Եվ երբ որ մենք ծանոթացանք, դուք հատուկ մեկ հատ ընկերության համար եք աշխատում, Fuji անունով, որ ես կուզեմ, որ բացատրեք ձեր ընդհանուր մասնագիտությունը, հետո երթանք այն volunteer աշխատանքը, որ մեր համար եք այսքան տարի անում։ Շատ լավ։ So yes, in background is engineering, yes, in degrees ունեմ electrical engineering, more biomedical engineering, ավելի radiology field-ին վրա դարիներով։ So at կորձերը, որ աշխատած եմ at Fuji համար, անշուշտ CAT scan ու MRI, որ engineering-ի field-ը դարիներով։ So, ատկե վեջ կիչիք փոխեցինք մեր field-ը, վերջին 10 տարվա մեջ marketing-ի մեջ ենք։ Այո։ Եվ շատ ավելի internet marketing-ի մեջ, ինչպես ամեն օր գփոխվի, որ շատ field մենե, որ ամեն օր նոր բաներ գելնե մեջ տեղ, և մենք advantage գարնենք այդ նոր մեդիաները և social մեդիաները ու Facebook-ներ ու so forth. So, engineering and marketing. Այո։ So, 25 տարվա մեջ։ Բայց այս շատ լավ է, որտեղ marketing-ը նաև մեր համար է շատ օգտակարին է, որովհետև դուք որ միացաք, մենք website չունեինք, և առաջի website-ը դուք հիմք դրեցիք, և դուք մեր այն website-ի նկարն եք, որ քաջալերում եք ձեր ընտանիքով, որ կաք և եկեք դոնոր։ Ուրեմն այս շատ կարևոր է, որ մարդիկ իմանան, որ այսինչ հարազատ դեմք է, որ մեր website-ի վրա գոյություն ունի և քաջալերում է, որպես երիտասարդ ընտանիք մեր ժողովրդին, որ կան և դոնոր տանան։ Ուրեմն այդ պարագային ձեր website-ը սկսեցինք միասին պատրաստել, անշուշտ շատ դժվար է website պատրաստելը, և հատկապես, որ մենք որ շատ տարբեր աշխատանքներ ենք տանում, բայց շատ գեղեցիկ website-ը պատրաստվեց, և ձեր առաջին աշխատանքը մեր Wacathon-ը եղավ, չէ՞։ Այո։ Teletan-ը եղավ առաջի գործը, որ արեցիք։ Այո, այո, այո։ Եվ մեկ հատ ավոր նկարում ենք, որ volunteer է ակորը, և ամեն computer-ներ ու IT, անշուշտ marketing չի կար այդ ժամանակ, so կփորձենք, որ telephone-ները, որ phone call-ները, որ գուկային գոր, և մարդիկ, որ donate կնեին գոր մեզի, որ ամենը լավ աշխատ էր, so ադիկ առաջին exposure-ն էր, հետո սկսանք Wacathon, և Wacathon-ը սկսանք նե, առաջին անգամն է, որ website-ը և marketing, և email, և ամեն marketing-ի tools-ը, որ մենք ունենք, կորձածեցինք, և շատ մեծ success եղավ, հիմա անշուշտ քանի դարի առաջ էր ադիկը, կարծեմ 2008-ը, սխալ չեմն է, վեց դարի։ Այո։ So, վեց դարվա մեջ մինակ website-ը չէ փոխված, բայց մեր marketing-ը փոխված է, strategy-ն փոխված է, ավելի interactive է եղել, չէ։ Եվ շատ մեկ հատ interesting բան մը գա, որ ես անցյալ դարի նկատի արի, որ մենք ինչպես կրնանք, որ
volunt at Walker nere vor 2008-ին քալեր էին մեզի համար եւ նույն ժամանակ իրենց մեկը դոր իրենց մարքեթինգերին որ նորեն է քալեր նորեն է քալեր եւ մարդիկ կան որ 8 տարի եդեվե դեվի դեմե գալիս են քալեր այո այդ ադամները մարքեթինգի համար որովե դեր մարքեթինգի եւ երբ առաջ անգամ գալիս են եւ տեսնեն որ ինչքան հաճելի իվենթ է եւ ինչքան կարեւոր քազ է իրենց համար Եվ իրանց ընտանիքի համար ամեն տարի գալիս են։ Այո, բայց ծևովը պետք է գիտնան, որ երբ է։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Սա ամենը մարքեթինգ է, երբ է, ժամանակը երբ է, առաջ պետք է։ Ոչ մի կասկած։ Այո։ Ոչ մի կասկած։ Հատկապես որ ինչքան մեզ թիվով մարքեթինգի միջոցով երիտասարդներ բերեցինք, չէ՞, մասնակցեցինք։ Այո։ Սա հիմա ինչպես որ առաջսի ամեն տարի նորություն մեկել է, especially internet-ին վրա։ Սա ըստ վերջին անշուշտ 3-4 տարին social media-ն շատ popular է. So social media-ն ասել է Facebook եւ Twitter եւ հիմա Instagram-ը շատ ավելի Անանը որ նկար գտնես։ Նկար գտնես եւ բզդիկ բամը գկրես եւ ադիգա լավ demographic-ը ադոր շատ ավելի 16-17-18 տարեկան շուշ ես ա գործած եմ, բայց մարդիկ կան որ հիմա ավելի Facebook-ային Instagram գերտան, որ շատ արագ է։ So անշուշ մենք ա Instagram page ունենք, եւ Facebook page ունենք, եւ Twitter page ունենք, ադամենը մեր website-ին վրա է։ So լավությունը ինչ է, մենք կրնանք արագը, ինչ message գուզենք կորնե դալ, մեր ամեն community-ին դալ։ So մեկ կոմեն պիտի փորձենք, որ մարդիկ կան մեր Facebook-ին վրա, մեր website-ին վրա, որ register-ն են կամ like-ն են մեր Facebook-ը եւ Instagram-ը եւ Twitter-ը։ Այդ լավությունը ինչ է, մենք բզդիկ message մը գուզենք կորնել այդ ամեն community-ին, ամեն user base-ին մեկ հետ վարգանեն գտեսնեն ադիգա։ So it's a very powerful ծավալ մը որ իրենց մեր volunteer nurture, մեր community-ին հետ խոսենք։ Այո։ So շատ-շատ կարևոր է եւ Միսկոմնա email marketing-ը անշուշտ մարդիկ կան որ you know Facebook ամենուր չեն նայեր, so email-ը ավելի գնային, so email marketing կնենք։ So email marketing-ը ավելի event-ներ որ գուքանգոր, որ գսկսենք երբ չորս շաբաթ առաջ, որ իրենք արդեն calendar-ին վրա դնեն, որ ասինչ օրը as event-ը գա եւ նորեն գնենք եւ նորեն գնենք, որ չի մորնան։ Press release-ներ որ ունենք, փամը որ գուզենք որ ամեն մարդուն ասել, որով մարդիկ չեն մտածել, որ մեկ հատ երթամ նայեմ ABM.web.ABM.web website-ը։ So իրենց պետք է հրամցնես։ Այո, այո։ So ադամենը մարքեթինգ է։ So այո։ Եվ շատ ուրախ եմ ասելու, չնայած թիվը շատ չի, բայց արդեն քանի հոգի 2000-ից ավել հոգի ունենք, որ մեր Facebook-ները բաները այցելում են, like են անում կամ ինչ որ դա նշանակում է։ Yeah, liking and then լավությունը ինչ է, իրենք մեզի like-ն են, իրենց ընկերներն ադիգա գտեսնեն։ Մեր ադիգա, ասիկա network-ն է, որ ադիգա շատ կարևոր է։ Շատ կարևոր է։ Ուրեմն 2000-ը կարող է 10000 կամ ավելի մեծ թիվերի բազմապատկվում։ Այո, այո։ Իսկ ասիկա ծեր տարած աշխատանքը շատ կարևոր է, որտեղ մենք տեսանք, որ ինչև արձագանք ստացավ մեր դպրոցների մեջ, երիտասարդների մեջ, որ անցած տարի մեծ թիվով, ինչքան 60%-ը երիտասարդներին, որ քայլում էին walk-in, այո, դա շատ կարևոր թիվ է։ Yeah, so մենք պետք է ծևով մը գիտնանք, որ այսօր գսեն campaign, so campaign-ներ որ գնենք, որ հիմա email-ները որ գրենք, այդի campaign է։ Facebook-ը որ գնենք, ads գտնենք Facebook-ի, այդի campaign է։ So yeah, մենք as marketers պետք է measure-նենք, որ ամենեն successful campaign-ը որ մեկն է, որ ավելի ուժ ad-ons տանք։ Հիմա անցյալ տարի walk-in համար interestingly as demographic-ը որ խոսի սկորած մեր youngster-ները։ Այո։ Ամենեն շատը Facebook-ին եկան։ Որովհետև իրենք Facebook-ի մեջն են։ So email mean it's email tuning and so forth. So եւ անշուշտ իրենք Facebook-ով իրենց ընկերներուն ասին եւ ընկերներուն ասին ադի է a powerful message եւ email-ը ավելի մեր առաջվա walker-ներուն որ նորեն է գեք, նորեն walk-ն են, բայց at nor group-ը որ ask առաջ չեր եկած։ Այո։ Ադիգա social media-ով եկա, Instagram-ով եկա, Facebook-ով եկա։ So as a minimum մենք կնանք measure-ն, որ քալ դարի ավելի ուժ ինչի վրա դիտանք, ավելի Facebook-ի դիտանք, ավելի Instagram, ավելի email, ինչպես որ։ So we have a lot of data որ կնանք, որ քալ դարի բայց ամենը ես կարծեմ
որտեղ email դու Facebook-ով չես կարող երկար բացատրություն տաս որևէ մի բանի մասին, ավելի կոնկրետ տեղեկություն ա, դեպս մի նախադասությամբ email-ով դու այդ ազատությունն ես, որ ավելի խոսես, իսկ ասեմ ամեն ձև պետք է օգտվենք, ամեն ձևով եւ ավելի demographics-ն է, so ավելի young high school, junior high school, I don't ավելի Facebook-ով պիտի գնաս message դալ, ավելի դարիկով մարդիկ ինձ ես email-ով պիտի, why would you say դարիկով ասես, email-ով պիտի ես, որ մենք email-ի մեջ ենք ամեն օրը. So, just this. I'm in demographic irens system. Yes, email em sirum. Facebook chat pan selective edi mastopan. Բայց ամենակարևոր բանը որ եղա, որ երբ որ մենք որոշեցինք marketing-ի մեջ մտնենք, աշուշ դուք նաև պետք է մեր ժողովուրդ տեղանա, որ դուք ձեր համար հատուկ marketing-ի company ունեք, բացի Fuji-ի համար աշխատելուց, որ շատ լավ company է, որովհետև ինչ եղավ, այս պարագան շատ կարևոր է մեր հիվանների համար, որտեղ եթե որևէ հիվանդ, որ ուզում է մեզի փնտրի, եթե երթա բանի վրա, ինտերնետի վրա, Google-անի, Armenian bone marrow, առաջինը մենք ենք դուրս գալիս. Եվ այս շատ կարևոր է մեր հիվանների contact-ի իմաստով. Կարող եք այդ մեխանիզմը բացատրեք, որ մեզի ինչպես դարձրիք առաջինը։ Yes, adiga Որտեղ էլ մասնագիտությունն է նայում, չէ՞։ Այո, adiga search engine marketing եւ search engine optimization-ը։ So, մենակ Armenian bone marrow կրեան շուշտիվ մեկ լանգ, adiga Google-ի վրա եւ Yahoo-ի վրա, adiga մեր codes-ն է, որ մեր in this case ABM DRN որ թիվ մեկ թիվ երկու ունենք։ Բայց մենակ մեկը որ Armenian bone marrow գտնեգոր, adi tyrune բայց մեգը որ իմա գրեգոր որ ABMDR casino night կամ ABMDR wine tasting ադոնգա կարևոր է որ առաջին ելը որ մարդիկ եպեմները չեն հիշեր website-ի ինչ է բայց գիտեն գոր որ ABMDR wine tasting ունի այո so մեր կորձը ադե որ մեգը որ search-ը առաջին ելը կամ երկրորդ ելը so I don't know search engine marketing search engine optimization այո այո եւ դա շատ հաջողակ ձեւի առաջարկում եւ մենք ամենադեպս շատ շնորհակալ ենք որ մենք առաջին ենք երևում դա ինձ շատ է ուրախացնում ամենադեպս հրաշ որպես professional երիտասարդ եւ երիտասարդ ընտանիքի տեր մեկ հատ անձնավորություն քո կարծիքով ինչ պիտի անենք որ քո նմանատիպ մարդիկ շատ ավելի շատ գան մեր կազմակերպության մեջ ես մեր challenge-ը ինչ է երկու ցևով է ինչ շուտ քո challenge-ը դիեւ իմ challenges event-ներու համար marketing-ը ենք որ մարդիկ կան այդի մեկ կողմն է երկրորդ կողմը որ ավելի challenging է ես ինձ համար եւ քեզի համար as ինչպես որ volunteers կամ մեգումը ինչպես պիտի գտնանք որ մեզի օգնի մինա Կալիֆոռնիայի մեջ չէ մինա Գլենդելի մեջ չէ բայց globally այո որովհետեւ մենք global ենք ամենտեղ կան ամենտեղ կան so Հայաստան շատ զորավոր Glendale, California շատ զորավոր East Coast East Coast շատ զորավոր բայց շատ փաքետներ կան որ United States-ի մեջ եւ աշխարհի մեջ որ մեզի maybe kiden բայց ցեվով մի իրենց պետք է մեսեջը դնենք որ մենք ծեր օգնությունը պետք ունի։ Այո։ Okay։ So adiga շատ ավելի դժվար է, քան թե մեգումը հրավիրես որ walking car։ So մեր challenge-ը ա դե, հիմա ինչպես պիտենք ծեվով մը որ ad volunteer-ները գտնենք եւ at youth-ը ամենին կարևորն է, you know, 16-ն, 26-ը, 27-ը դարեկան, որովհետեւ energy-ն ունին, ժամանակը չունին, բայց energy-ն ունին, connection-ներ ունին, ընկերներ ունին, so as cause որ հասկանան, որ as մեր cause-ը ինչ է, մեր message-ը ինչ է, շատ ցույցն a demographic-ը մեզ շատ կնոքնի։ Մեր մենա կոս չէ։ So մենք ցևով մը պետք է հասնենք այդ demographic-ներուն, որ մեզի օգնեն, volunteer-ին, իրենք ցևով ունեն։ Մեզի միշտ մարդիկ ու կան գսեմ, որ ինչպես ցեզի գնան օգնեն։ Անշուշտ։ Okay։ So եւ մենք այդենց ինչ որ պետք ունի նեգուդանք, որ մեզի օգնեն։ So բայց այդիկա շատ ավելի հոս կլագոր, Գլենդել կլագոր, Հայաստան կլագոր, Իսկոս կլագոր։ Ինչպես պիտի գտնենք այդ ժողովուրդը, որ maybe they're in Montana։
հայեր, ինչպես պիտոկնեն մեզ, մեն մի հոտ դեղը չորչ մգա, ինչպես մեզ պիտոկնեն, ով վոլնտիր բիդնե։ Այո, այո։ Այդի է մեր չալենջը։ Մենակ այդ ձևով պիտի մեծնանք։ Այո, եւ այդ ձևով այդ գծով մենք կարող ենք ինտերնետից օգտվենք, իրենց աշխատանքի մղենք։ Իսկ ամենակարևորը, որ դուք արդեն այսքան տարի աշխատած լինելով, գիտեք, որ bone marrow donation-ը շատ հիմա շատ streamlined, շատ հեշտացած մեկ հատ process է եւ շատ հեշտ է։ Այդ տեղեկությունն էլ նաեւ մենք կարող ենք ինտերնետի միջոցով դաստիարակենք ժողովրդին, որտեղ ես հիշում եմ մեր volunteer-ներից մեկը Վախիտանի ժամանակ շատ գեղեցիկ նկարներով ցույց էր տալիս, որ stem cell donation-ը ինչքան հեշտ է եւ ամեն մարդ կարող է անել։ Այո։ Այդ ուղղությամբ էլ մենք շատ աշխատանքներ ունենք։ Այո։ Տեսս animation-ի վրա էր տանք, տեսս ճիշտ է, որովհետև մարդիկ նորեն ոչ էի մա գհարցնեմ, իրենք նորեն կգարձեն գո որ bone marrow-ն բիթանեն, okay, so the painful part. Այո։ Եվ չենք դեր որ education-ը, չենք դեր գո որ անանք չէ, ուրիշ ճեվով է, painful չէ։ So այդ գա մեր ճեվով մենք պետք է անշուշտ animation-ով video-ով պետք է ցցնենք, որ the process-ը ասը, ժամանակը աս չափ կդևե, քու responsibility-ը ասը։ So, ցավ չկա, այդ persona, այդ message-ը, որ մարդիկ ունին, սխալ է։ So մենք պետք է educate-նենք։ So it's a woman market պետք է ենենք, որ it's painless։ Այո։ Եվ այդ որտեղ ժողովուրդը չեն երթում տարբեր երկար article-ներ կարդում։ So, շատ կարևոր է, որ նորից մեկ հատ animation-ի գծով ամեն ինչը բացատրվի եւ տեղյակ պահվեն իրաց։ Այո, այո։ Ես գիտեմ, որ դու նաեւ տարբեր organization-ների համար volunteer ես անում եւ հատկապես Հայդատի հանձնախումբի համար, Վերջի Թելեթանին էլ նույն marketing-ի բանով էր զբաղված, հա։ Այո։ Շատ գնահատելի է, որ այդ ժամը տրամադրում ես մեր ազգային բոլոր աշխատանքների մեջ։ Այս 15 տարվա աշխատանքը, որ տանում ես մեր հետ, ընդհանուր առմամբ ինչ տպավորություն է թողնում այս կազմակերպությունը քո համար, որպես երիտասարդ professional մեկ անձնավորություն։ Ինձի համար հայերուն համար է, այո, որովհետև ինձ ժամանակը շատ քիչ է, so ես իմ volunteer work անեմ, ժամանակը զգուտամ, հայերու organization-ներու դամ անշուշ 90% ABMDR-ի է, որովհետև դարիներով organization-ի մեջ եմ եւ շատ լավ կհասկնամ problem-ը ինչ է, այո, որը շատ կարևոր է, մարդիկ միշտ կուզեն donate-ներ ժամանակը, բայց չեն գիտեր problem-ը ինչ է, կամ ինչ կփորձեն գոր լուծել։ Մեզի համար շատ թյուրին է ինչ կփորձեն գոր լուծել։ Կփորձեն գոր որ հայերուն ցանկերը ինչպես կսեն անկլերենով save a life, չէ՞։ So at problem-ը կանե ծեվովը պետք է լուծենք։ Անշուշտ ամուսնանալեն վերջ եւ տղա ունենալեն վերջ, ադիգա միշտ միտքիդ եդևեն է որ you know օրմը ասված չնե, ես պետք ունիմ նե, ասանք organization մգա, որ գրնամ օգտվիլ։ So, ադի է իմ motivation, ադի է, որ ինձի drive գնե, որ օգնեմ։ Եվ շատ շատերին, որովհետև իսկապես, եթե այդ հասկացվի, ուրեմն բոլոր ժամ չունենալները, հոգնածությունները եւ այլ պատմությունները մեկ կողմ է դրվում եւ գալիս են օգնում են, որովհետև հետաքրիր այն է, որ օրինակ համար մեր տարիների հաշվապան, որ ես իրեն չեմ հանդիպել, բայց ինքը մեր CPN-ը աշխատանք է տանում, այսօր ինձ email-ը ուղարկում, ասում է, որ իմ երեխան կարծես դիագնոզ արել է լուքիմիայով, ինչ պիտի անեմ։ Գիտեք, որտեղից որտեղ։ Այո, այո։ Եվ ասում է, որ ես շատ բան եի, ուրախ եմ, որ իմանում եմ, որ կարող եմ քո հետ խոսամ, քո հետ կիսվեմ եւ դու իմանում ես, որ դու ինձ կօգնես։ Մի հատ ներիվ անծանոթ անձնավորություն է, բայց որտեվ տարիներ հաշվապահություն են կարել միասին եւ գալիս է դիմում է եւ ինքը օտար է նաեւ։ Ուրեմն աշխարհը շատ փոքր է եւ ինչպես ասացիք, մենք չենք իմանում, որ երբ այդ դեպքը կպատահի, աստված ոչնչացե եւ մենք պետք կունենանք, որ մեր հիվանդներին օգնենք։ Մեկ հատ շատ կարևոր հարց կա այս մեջտեղում, որ այսքան տարիներ որ դուք volunteer եք արել եւ մեզի
մեր գազմագերպության image-ը հասացեցիք մեկ հատ տարբեր մակարդակի վրա, on a different level, որ դա շատ-շատ կարևոր է, բայց մենք առիթ չենք ունեցել ձեզանից շնորհակալություն հայտնենք բան, հրապարակավ, publicly, և այս պատճառով էլ մենք այս օգոստոս 10-ին, որ մեր գալան է լինելու, մենք ձեզանից շնորհակալություն ենք հայտնելու, և դուք լինելու եք մեր volunteer of the year, մեր կամավորը, այս տարվա կամավոր անձնավորությունը. Խորին շնորհակալություն Հրաչ, բոլոր աշխատանքների համար, որ տանում ես, ես գիտեմ, որ քո հետ նաև աշխատում ես քո շատ սիրելի տիկինը Անետը, որ նաև ամեն կերպ մեզի volunteer-ը անում, օգնում է, և նաև այդ պստիկները գեղեցիկ, որ ամեն walkathon-ին գալիս են, մասնակցում են, առանց գանգատվելու քայլում են, և երբեմն հպարտությամբ դրոշակը վերցնում են և ծածանում են. Ուրեմն ես խորին շնորհակալություն նորից ձեզանից, և բոլոր ընտանիքի անդամներից, և շատ հույս ունեմ, որ մենք ամենով կգանք կհավաքվենք օգոստոս 10-ին, որ մեր գալան է լինելու Glendale Hilton-ում, ձեզանից մեր շնորհակալությունը կհայտնենք ավելի պաշտոնապես։ Շատ-շատ մերսի, շատ-շատ մերսի։ Շատ շնորհակալ եմ, որ եկաք, և Աստված ձեզի հաջողություն ամեն բնագավառում, որ դուք աշխատում եք։ Սիրելի հայրենակիցներ, այսպիսով մենք ավարտում ենք մեր հարցազրույցը։ Վերջում մեկ հատ փոքր տեսա ժապավեն է պատրաստվել մեր անցյալ ամսվա wine tasting-ից, որ կուզեմ, որ միասին նայենք, շատ-շատ հաջողակ մեկ հատ ձեռնարկ է, և վստահ եմ, որ միասին պետք է վայելենք։ Բայց ես նորից ձեզի հիշացնեմ, որ մեր տարեկան գալան միջոցառումը տեղի է ունենալու օգոստոս 10-ին Glendale Hilton Պանդոկի մեջ։ Ստեղջուն ձեզ գալ անգամ։
friends, dear friends, His Eminence Archbishop Hovnan Derderian, I would like to welcome all of you to the 5th annual Armenian Bone Marrow Donor Registry's wine tasting event. My husband and I are very proud to be part of this wonderful organization, and we're putting together this event to make a small dent in the awareness to the Armenian Bone Marrow Donor Registry's cause. I would love to thank all of you for being here tonight. I would like to thank the wineries, the suppliers, the distributors that are always here to help us, and they're always here for our causes and are always supporting us. Thank you. And I would like to thank all my friends that helped me put together this event. Thank you so much, and thank you for coming and enjoy this night, and hopefully we'll have many, many, many more wine tasting events like this. Thank you. And I would like to invite Dr. Jordan to say a couple of words. Thank you. Thank you, Salvit. It's my great honor and pleasure to welcome you all to this beautiful 5th wine tasting event of Armenian Bone Marrow Donor Registry. Salpi and Viken and the whole family, they're opening their hearts, they're opening all their doors to this beautiful event, and we are so grateful to them. God bless your home. Thank you very much for your hospitality. It's amazing, everything is wonderful, and I hope that you are enjoying every minute of this event. Thank you very much. 30 seconds, that's how long it'll take you to watch this announcement. What if I told you that in just 30 seconds, you can help someone just like yourself to live again, to love, to play, to laugh. By joining the Armenian Bone Marrow Donor Registry, you're taking a huge step towards saving an Armenian life. Once you're registered, you'll be part of a vast network of donors who have already saved lives all over the world. But we still need your help. Only an Armenian donor can save a fellow Armenian. And it only takes 30 seconds.